od... Կոլեգաս նշեց մի հանգամա կապված դաշնակցության այդ անդամների մասով, որ նույնիսկ գիտեին, ով ինչ դիրք է զբաղեցնում տվյալ տարածքային կուսակցության կառույցի մեջ, բայց մի հանգամանք նշեն, որ բացարձակ անգրագետ հանգամանքներ էր փաստվել, նշվել էր, որ Գերասիմ Վարդանյանը և Գերագույն Մարմնի անդամները Գերագույն Մարմնի ժողով են անցկացրել Վայոց ձորում։ Այս աբսուրդը ծիծաղ առաջացրեց, երբ որ ես ասում եմ, դուք նույնիսկ կառույցի հետ պատկերացում չունեք, ուղղակի հապճեք, ինչ ձեզ պետք է ներառել եք, ես ձեր ենթադրյալ մեղադրանքի, բարձրագույն ձերբակալության և նաև միջնորդության հետագայում։ Ես դատական նիստի ժամանակ հարց բարձրացեցի, ներկայացված ապացույցների մեջ մի փաստաթուղթ կար, որ ուղղվել էր քնչական կոմիտեի պետին Արմինե Գևորգյանին, որում նշված էր, որ դաշնակցության անդամներից մեկը ըստ իբր այդ ձայնագրություն էր մեջ բերվում New Armenian բլոգից, Նոր Հայաստան բառը բոլորիդ համար երևի հասկանալի է, թե ումից է առաջինը արտահայտվել, հանձինս վարչապետի, ու հասկանալի է, որ New Armenian բլոգը հենց այդ վարչապետի հսկողության տակ գտնվող կամ նրանց կողմից ստեղծված բլոգ է, տղաներն ասում էին փախած բլոգ։ Ուրեմն այդ բլոգի մեջ նշվում է ձայնագրության մեջ, որ հղում ավում է ձայնագրությունն, ասում է, որ իբր այդ օրվա հավաքը 12-ի պետք է գրոհեին ազգային ժողովի շենքի վրա։ Հարց եմ տալի, ասում է ձայնագրությունը, ես 3 պաշտպանյաների մասով սկզբից մինչև վերջ լրսել եմ այդ 2 ձայնագրությունը, որի մեջ չկա, ինչի եք ներառել։ Քանի չէ ստիպված ընդունես դատական նիստի ժամանակ, որ նման բան չկա, որ ձայնագրության մեջ որևիցե մի ձայնագրության մասնակից լինի, թե կուսակցական, որ հղում էին անում հիմնականում Գերասիմ Վարդանյանի, որ նման արտահայտությունը արվել։ Ասեցի փաստորեն դատարանին, խնդրեցի արձանագրել, որ ես շինծու ապացույց փաստ եմ արձանագրվել, և նաև երկրորդը, որ գրել էին, գնում են կանկարկություններ իրականացնելու, այդ հանգամանքն էլ նույնպես արձանագրվեց, որ չկա այդ ձայնագրության մեջ, ու ամենազավեշտալին այն էր, որ բերում են իմ պաշտպանյաններից մեկի միջնորդությունը, որում նշվում է, որ պետք է նշվի իր ազգանունը, հիմքը, ասենք ինչ հիմքով են կալանքի տարել, նշվում է անկապ մեկի անուն ազգանունը, հարց եմ տալի, ով է, բա տեխնիկական սխալ է, կարդում եմ շարունակությունը, 236 հոդվածի երկրորդ մասով նախատեսվում է 2-5 տարի ազատազրկում, ասում եմ հարգելիս, դու կարդացել եք այդ հոդվածը, 2-5 տարի է, թե 3 տարի է։ Նիստում դատական, նիստում էլ բասեց այդ բան, դատավորն էր զարմացել, թե ինչ ոնց թե երկուսը։ Ասում եմ, բայց որ տեխնիկական սխալ է, ասում եմ չհասկացա, ձեր մոտ անձի անուն եք գրում, հիմքերդ նշկացնում, որ այդ անձի իբր ենթադրյալ հանցավոր առաքնակ կատարել, չի պատկանում իմ պաշտպանյանի, ներտվյալները չի տեխնիկական սխալ է, պարզի չափը տեխնիկական սխալ է, գրոհելու պահով տեխնիկական սխալ է, գոյություն չունի, անկարգությունները գոյություն չունի, միգուցե դուք ձեր միջնորդությունը կազմել եք այս գոյություն չունեցող փաստերի հիման վրա, վերանայեք, չէ ասում եմ, իհարկե պարզեցի, որ քննիչը իրականում ինքը չէր միջնորդությունը գրել, գրել էր մեկ ուրիշ քննիչ հանձնած քննչական խմբի ղեկավարի, ու նաև դատարանում ես վիճարկել եմ այդ մեղադրանքի իրավական հիմքը, այսպես կոչված ազգային ժողովի հետ պայմանավորված, որ գրում էին, որ հավաքի մասնակիցները ցանկացել են մտնել պետական նշանակություն ունեցող շենք, ու նկարագրում էին հանգամանքները իրենց ենթադրյալ հորինված այդ փաստարկի, ես հարց բարձրացրի, ասի, որ 12-ին, հունիսի 12-ին, հավաքի մասնակիցները, եթե դուք նշում եք ազգային ժողովի վրա գրոհելու հանգամանքը, ազգային ժողովը Բաղրամյան փողոցի վրա է, մուտքն էլ գրասենյակով ամենչով, մուտքը տեղից է, եթե ուզենային հավաքի մասնակիցները գրոհեն, ի՞նչ պրոբլեմ կա, կգրոհեն, այդ ոստիկանները մի շարք էր կանգնած, ի տարբերություն Դեմիրճյան փողոցի, որտեղ հռոմեական լեգիոներների այդ շթերով զինված 4-5 շարք այդ լեգիոներներն էին, հետևը սև բերետավորն ու կարմիր բերետավորներ էին, այսինքն միանշանակ է այստեղ այն հանգամանքը, որ ոչ թե խոսքը գնում է ազգային ժողովի ենթադրյալ իբր հավաքների մասնակիցների նպատակի մասին, որ ցանկացել են գրոհել, գրավել, այլ իրականում իրենց կողմից կատարվել է ակնհայտ ապօրինի գործողություններ, նույնիսկ հանցակազմ պարունակող գործողություններ, հանձինս ոստիկանության։ Հիմա պարզաբանեմ, Դեմիրճյան փողոցը իրանք չունեին նրանք փակել, որտեղ չկար նման կարևոր պետական միջոցառում, որի մասով ունեին հրաման, հրապարակված, տեղեկացված հավաքի մասնակիցներին, բայց իրենք ակնհայտ ձևով խախտել են սահմանադրությամբ և նաև հավաքների մասին օրենքի
Հանձինս 32 հոդվածի երկրորդ մասի վերջին պարբերությունը, որտեղ ասում է, որ ոստիկանության աշխատակիցները հավաքի, ունդեղ մատնանշում է օրինական, թե ոչ օրինական, նույնիսկ բառները նշում, պարտավորին ապահովել այդ հավաքի անցկացման անվտանգությունը։ Իսկ մենք ինչ ենք տեսնում անվտանգության փոխարեն, իրենք իրենց գործողություններով նպաստում են անվտանգության փոխարեն անկարգությունների իրենց կողմից նախաձեռնված։ Հաջորդը նույն հավաքների մասին օրենքի 18 հոդվածի 3-րդ մասն ասում է, նրանք իրավունք չունեն հավաքը ուղղորդել մեկ այլ վայր իրականացնելու, քանի որ դրանով կարող է դրան նշանակությունը նվազեցվի կամ կորցվի։ Այսինքն ինչ ունենք մենք, նրանք փակում են Դեմիրճյան փողոցը, ուղղորդում են, ասում են գնացեք Բաղարամյանով վերև ձեր հավաքը, երկրորդ փաստով արդեն իսկ նույն այս հոդվածի խախտում են թույլ տվել։ Հիմա դատարանին հարց էի տալիս, ասում է, հիմա այս պարագայում վարույթն իրականացնող մարմինը ինչու չի հարուցել քրեական գործ ոստիկանների ապօրինի ակնհայտ հանցակազմ պարունակող առարկների փաստով, և հանկարծ դատարան է բերել միջնորդություն ենթադրյալ հանցավոր առարկի մասով։ Եվ փորձարարին դա կապել բանի հետ, 236-ի երկրորդ մասի հետ։ Չեն արում կա, ես էի փորձում ներկայացնել 236-ը, որ բերել եք, ինչի չեք բերել ոստիկանության կողմից հավաքների մասին օրենքի կոպիտ խախտման փաստով, ինչն էլ անգեցրել է ընդհարումների իրենց կողմից նախաձեռնված։ Ու հետաքրքիր մի հանգամանք, որ նայում ենք ձայնագրությունները, ասում են, որ դաշնակցությունը փողեր է բաժանել, այնտեղ ձայնագրությունների մեջ միտեղ իրենք էլ արձանագրության մեջ նշել են, որ 60 հոգուն 150 հազար, բայց նաև ամրապնդել են այն հանգամանքը, յուրաքանչյուրին 10-ից 12 հազար փող են տվել, ու նշում են 60 հոգուն 150 հազար։ Դատավորին դիմեցի, ասի հարգելի դատարան, բոլորս էլ երրորդ դասարան մինչև գոնե սովորել ենք, այդ բազմապատկման աղյուսակը գիտենք, եթե յուրաքանչյուրին 10-ից 12 հազար է, ու 60 հոգուն 150 հազար են բաժանել, ինչ-որ բան ինչի ասի, 10 անգամ, 10 հազար անգամ 60 հոգի, անում է 600 հազար, պետք է բաժանացնեին 600 հազար, բաքեն 150 հազար, հիմա որն ա ստեղ ճիշտը, իրենց նշած 10-ից 12-ը, թե իրականությունում գոյություն չունեցող անձի շահագրգռելու։ Բնակ եթե դիսպոզիցիան նայում ենք 236 հոդվածի երկրորդ մասը, կոնկրետ ընթերցեմ, հավաքների մասնակ վերջնամասն եմ ընթերցում, որտեղ սրամասով են իրենք հիմնական շեշտը դրել ու հարուցել, հավաքների մասնակցելու կամ հավաքի մասնակցելու հրաժարի նպատակով նյութապես շահագրգռելը։ Իմ պաշտպանյալներից նշել են, որ որևից է մեկին մենք նյութապես չենք շահագրգռել։ Աբսուրդի է հասնում նաև այն հանգամանքը, որ դաշնակցական կառույցը ժողովը անում, որոշում է, որ կառույցի անդամները, որոնք ի վիճակի են գալ, առողջական պատճառ չլինի ինչ-որ մի բան, բոլոր կառույցի մասնակիցները չունեն մեքենաներ, որ գնան։ Ապահովում են մեքենաներ, ով ասում է, այդ մեքենան կլինի կուսակցական, ոչ կուսակցական մարդու, լիցքավոր է, այս 10-ից 12 հազարը լիցքավորման համար է, որ մարդիկ գնան յուրաքանչյուր մեքենայով 5 հոգի։ Ու նույնիսկ կուսակցական մարդկանց, որ կուսակցական ընկերները, որ գնում են, համարել են նյութապես նրան շահագրգռելը։ Հարց եմ տալիս դատարանին, ասում արգել դատարան, այդ 10-ից 12-ը լցվել է բավարարելան նյութ, եթե դուք կբերեք ապացույց, որ այդ 10-ից 12 հազարը բաժանվել է 5 հոգու միջև, մեքենան չի լիցքավորվել, այդ 5 հոգին հրելով այդ մեքենան Եղեգնաձորից տարել են Երևան, հետո այդ մեքենան Երևանում միտինգից հետո հրելով եկել են Եղեգնաձոր, ես կընդունեմ, որ անձնապես շահագրգռել են անձանց, բայց դա աբսուրդի թատրոնն է, դա չի եղել նման բան, կամ եթե գնացել են վառելիք են լիցքավորել բենզին, հետ են եկել յուրաքանչյուրին ավելացած բենզին, եթե մնացել է, ամեն մեկին 100 գրամ բենզին են տվել, ասում եսի ավելացվել է, այդ ես անձնապես շահագրգռեցին, որ դուք եկել եք։ Ինչ է ստացվում, մարդը ասում է, ես ուզում եմ գնամ, հնարավորություն չունեմ, եթե գալիս այդ մեքենան նստում է, գնում է, համարում եմ, որ ինք անձնապես շահագրգռել են նրանց։ Եվ երկու վարկյան էլ էլի կները, ասեմ, որ երբ ներգրավել եմ, գնացել եմ քնչական մարմի, 40 րոպե չեն թողել բարձանամ վերև։ Այդ 40 րոպեն հանգիստ չեմ նստել, իմ հետ եղել են նաև երկու ազգային ժողովի պատգամավորներ, խափում էին նրանց, թե զպվում են գտնում ձերբակալվածների պահպանման վայրում։ Այս երկու մեր պատգամավորները գնում են այնտեղ, պարզում են այնտեղ, չեն ստեղ են գալիս են, երկու անգամ տարան բերեցին, ինձ էլ ասում են, քնչական պետը հեսա զբաղվածը ձեզ կընդունի, հեսա կընդունի, մեկ էլ այս քնի չեկավ, արդեն որոշեց ինքը կարապետի լիազորությունների ստազան, ասում են, երբ որ ձեզ այնտեղ կսկսեն քնչական գործողություն, ձեզ թույլ կտան։ Ես էլ չդիմացասի, ընկեր ջան, ասի, դու հարգելիս, դու հերթապահ ոստիկան ես, բարեղիք ու ծառայություններ արա, դու ինձ մի հարանգի, ես երբ պտի բարձանամ, ասի, ուղեկցի ինձ, ես բարձանում եմ։ Խնդրում եմ ուղեկցելու, դեմս կանելա չի բաթուլ տալիս, պատգամավորները փորձեցին բարձանալ, ես ամբողջ պրոցեսի ընթացքում քնչականի պետն ա դուրս գալիս,
Պատգամավորները պահանջում են պարզաբանում, թե ինչն է պատճառը, որ թույլ չեք տալի 40 րոպեից ավել, սպասում ենք, լավ, 5 րոպե, 10 րոպե, հասկացանք։ Միայն ինձ թույլ տվեցին մտնելու, պատգամավորներին մերժեց, ու հետաքրքիրն է, որ այս 40 րոպեն օգտագործեցին նրա համար, որպիսի պարզ, ինչպես հետո պարզվեց մի 20 րոպե հետո, իմ պաշտպանյաններից մեկին, որի մասով ներգրավվել եմ, նրան արդեն հարցաքննում են։ Քնչական պետին ասեմ, դուք իրավունք չունեք, ձեր ծվյալներ ունեիք, որ փաստաբանայք, ասում է դուք եթե ծվյալը փոխանցեցիք, նրան հարցաքննում ենք, ես հո չէի կոտրելու դուռը, ասի չէի կոտրում, դուռը թակում էիք, բացում էր, ասում եք պաշտպան ա եկել, ես ներգրավում էի, դա օրենքի խախտում չի, դա պահանջ է, առավել ևս պարզեցի, որ այդ պաշտպանյալը, որին որ քննել են այդ պայդրությամբ, փաստաբան ա պահանջել։ Մինչ ձայնագրությունը միացնել հետաքրքիր տրյուկ են օգտագործում։ Խոսեցնում են, իմանում են ինչ կա, պաշտպանյալս ասում ասեցի փաստաբան եմ ուզում, առաջին անգամ ասում հարցաքննվելու ժամանակ փաստաբան պետք չի։ Ասում հետո սկսեց հարցաքննությունը, կեսից նորից է պահանջում, արդեն ձայնագրման պահով։ Նորից ասում չէ պետք չի, այսինքն սա ակնհայտ համոզմունք է ձևավորում, քաղաքական պատվեր են կատարել քնչական մարմինը։ Եվ ոչ միայն քնչական, ոստիկանությունը ավելի հեռուն է գնացել։ Այն պայմաններում, երբ իմ պաշտպանյալը գտնվել է ձերբակալման վայրում, աշխատակից իրան իրավունք է վերապահ, ասել է՝ լսի, այն է դաշնակցականի է ասում, լսեք, դու այդ պաշտպանից հրաժարվի, քեզի լավ տեղ չի տանում ինքը, ինքը դաշնակցական է, ես կուսակցական չեմ։ Չէ, բերեք։ Արեք անունը ԶՊՎ-ի աշխատակից առաջում կասեմ, հետո կասեմ անունազգին։ Մենք պայմանավորվեցինք, որ անհատական ամեն մեկի առանձին գործերով այսօր բան չենք անում, որտեղ պետական կառույցի ո՞ր ներկայացում։ Ոստիկանության ԶՊՎ-ի աշխատակից։ Բավարարվենք եւ նաեւ ակտի գործողությունա ձեռնարկել ոստիկանության պետը։ Այլ հանգամանքում նորից իմ պաշտպանյալիս որոշակի անձանց տվյալներ ա վերցրել, հետո արդեն տեսնում եմ այդ անձանցից մեկին հարցաքննել են ի վնաս իմ պաշտպանյալի եւ նրանց ում կարողացել են համոզելով հոգեբանական ճնշում գործադրելով այդ գրիսենց հրաժարվես պաստաբանից, գրիսենց քեզ բաց կթողեն։ Եղել են դեպքեր, մեկն էլ իմ պարագայում էր, 4-ից մի հոգին տենց հրաժարվեց, չգիտեմ ինչ ա գրել, ճիշտ ասած ենք։ Հասկանամ, ես ուզենայի ասել, որ կարդալով արձանագրությունը քրական գործով ներկայացված այն սահմանափակ ապացույցները, միանշանակ համոզվում կա ձևավորում, որ նպատակը կուսակցության դեմ ահուված հայաղապահական դաշնակցության, և ես դատական նիստի ժամանակել եմ ասել, որ Լևոն Տեր-Պետրոսյան երկու չեմ բացառում գործառույթը իրականացնեմ, որտև Նիկոլ Փաշինյանը Լևոն Տեր-Պետրոսյանի հոգեզավակն է, իսկ վերջինս 94 թվականի դեկտեմբերի 28-ին գիտենք վերնաշապիկի թերերը կշտելով ինչ հայտարարություն արեց։ Սա առայժմ այսքան։